من پس آبی بروش آبی پاکی آدید دیز آگو باون گنر شورا داکچون هم هایدو بستاوچون تشکیلو هم آمار اوسو هم بود از دشواری پایی منک مش مشکی تباس دانه بر آنکه بچونه بور آره من گیر کارمانک زیداره زارایسان هستم داشتاتم دینه այդ մարդը, որը որ կբայրի հանության այդ ձեր արվանք ու պատիվ պահոն գնդրով։ Հարգելի պատվիրակներ, ձեզ են ներկայացնում որակարգի 4-րդ հարցը։ Համայկական ճակատամարտության վերահսկողություն իրականացնող մարմնի կազմը։ Արդյուր Գուրգենի Ավետիսյան, ղեկավար։ Արմեն Գնելի Սահակյան, Դանիել Գնելի Սահակյան։ Քվեարկություն, ովքեր են համաձայն համայկական ճակատամարտության վերահսկողություն իրականացնող մարմնի անդամների թեկնածությանը, կող, անձին կամ անձանց լիազորելու մասին հիմնադիր համագումարի որոշման ընդունումը։ Ներկայացնում եմ երեք անձին, Ասեն Սերոժայի Վարդանյան, Նայորը Աշոտին Գևորգյան և հաստաբան Մերի Պապինի Բադավյան։ Ովքեր են համաձայն հետևյալ կազմին, առաջարկում եմ քվեարկել։ Կող, դեմ, ձերնը պա, ընդունվեց միաձայն, շնորհակալություն։ Հարգելի պատվիրակներ, ձեր հաստատմանն եմ ներկայացնում օրակարգի 6-րդ հարցը, վերջին հարցը, համայկական ճակատամարտության մշտապես գործող ղեկավար մարմնի խորհրդի անդամների կազմը։ Արսեն Սերոժայի Վարդանյան, խորհրդի կազմին առաջարկում եմ գալ բեմ։ Արծվում Գնելի Սահակյան, Նայորը Աշոտին Գևորգյան, Սերգոս Սրանիկի Մուրադյան, Գուրգեն Էդվարդի Պողոսյան, Արարատ Շարաշյան Զումանյան, Ռուսանա Սարգսի Բաբաջանյան։ Ձեզ ներկայացրի կուսակցան մշտապես գործող ղեկավար մարմնի խորհրդի անդամների։ Առաջարկում եմ նստեք ձեր տեղերը։ Այս քվեարկությունը լինելու է գաղտնի քվեարկություն։ Ըստ օրենքի։ Ուստի քիչ հետո կայտարարեմ 30 րոպե ընդմիջում, եթե շուտ ավարտենք,
շուտ ենք սկսելու, որի ընթացքում համագումարի պատվիրակները կրկնում են միայն պատվիրակները, գաղտնի քվարկության կընտրեն ուսակության մշտապես գործող ղեկավար մարմնի խորհրդի անդամների կազմը ամբողջությամբ, կրկնում են ամբողջությամբ։ Տեսնում եք ինձ ձեռի թերթիկը, այստեղ նշված է 7 մարդկանց անուն, հայրանուն ազգաններ, ովքեր ձեր դիմաց քիչ առաջ կանգնած են։ Տեսնում եք, գրած է կող և դեմ։ Մենք հիմա քվեարկություն ենք կատարելու բաց սկզբից, ամբողջ ցուցակը միասին քվեարկենք կող կամ դեմ։ Պարզա չէ՞։ Ամբողջ ցուցակը, ոչ թե անհատական մեկ-մեկ-մեկ ատամ, այլ ամբողջ ցուցակն եք դուք քվեարկելու։ Ինձնից ձախ, տեսնում եք, թափանցիկ 3 արգղեր են դրած, այս թերթիկներից դրած են միայն պատվիրակները, մանդատ ունեցողները, գնում եք շատ արագի մեջ ընդմիջում հայտարելուց հետո, կանգնում եք դե գրիշներ կա, ընտրում եք կողմ կամ դեմ, որի որ դուք կողմ եք կամ դեմ եք, բնականաբար կողմ եք։ Սենց միանգամից ծալում եք, միակ, այսենց ծալում եք ու կցում եք թափանցիկ արգղի մեջ և քվեարկողներին խնդրում եմ նորից գալ նստել տեղը։ Այս պրոցեսը շատ արագ է, ես 30 րոպե շատ ավելացրած ձևով ասեցի, որպեսզի մենք հասցնենք, որովհետև եթե 31 րոպեն չհասցնեք, հետո ասում եք պարոն ասեմ, բա դու ասել եք 30, դրա համար ես առաջարկում եմ շատ արագ ընդմիջում հայտարելուց հետո պատվիրակները մոտենան, քվեարկեն, ծաղեն ու կցեն արգղի մեջ։ Տեղեկացնում եմ ձեզ, մինչև գաղտնի քվեարկությունը դուք պետք է կատարեք ևս մեկ բաց քվեարկություն, այսինքն դուք պատվիրակները պետք է քվեարկեք, թե արդյոք համաձայն են, որպեսզի գաղտնի քվեարկությամբ ընտրվենք ուսակության մշտապես գործող ղեկավար մարմնի խորհրդի անդամների կազմը ամբողջությամբ, կարկանում եմ ամբողջությամբ, և ուրեմն, ովքեր են համաձայն, որպեսի գաղտնի քվեարկությամբ ընտրվեն ուսակության մշտապես գործող ղեկավար մարմնի խորհրդի անդամների կազմը ամբողջությամբ, քվեարկել, կողմ։ Դեմ, ձեռնը պա, ընդունվեց միաձայն, շնորհակալություն։ Ընդմիջում 30 րոպե, գաղտնի քվեարկություն։